Կայափայի մոտից Հիսուսին տարան կուսակալի ապարանքը։ Թեև այգաբաց էր, բայց նրանք ապարանք չմտան, որպեսզի չպղծվեն և որպեսզի զատկական ընթրիքը կարողանան ուտել։ Ուստի Պիլատոսն ինքը դուրս ելավ նրանց մոտ ու ասաց. «Այս մարդու մասին ինչ ամբաստանություն եք ներկայացնում»։ Նրան պատասխանեցին. «Եթե սա չարագործ չլիներ, ապա նրան քո ձեռքը չէինք մատնի»։ Պիլատոսը նրանց ասաց. «Դուք վերցրեք նրան և ձեր օրենքի համաձայն նրան դատեք»։ Հրեաները նրան ասացին. «Մեզ համար որևէ մեկին սպանել նորինավոր չէ»։ Որպես զի կատարվի Հիսուսի այն խոսքը, որ նա ասաց, նշելով, թե ինքն ինչ մահով էր մեռնելու։ Պիլատոսը դարձյալ ապարանք մտավ, կանչեց Հիսուսին ու ասաց նրան. «Դու ես հրեաների թագավորը»։ Հիսուսը պատասխանեց. «Դու քեզնից ես այդ ասում, թե իմ մասին ուրիշներն ասացին քեզ»։ Պիլատոսը պատասխանեց. «Միթե ես էլ հրեա եմ, քո ազգն ու քահանայապետները մատնեցին քեզ իմ ձեռքը, ասա, ինչ ես արել»։ Հիսուսը պատասխանեց. «Իմ թագավորությունն այս աշխարից չէ. Եթե իմ թագավորությունն այս աշխարից լիներ, չէ որ իմ հետևորդներն արդեն կմարտին չէին, որպեսզի հրեաների ձեռքը չմատնվեմ. Բայց արդ իմ թագավորությունն այս աշխարից չէ»։ Պիլատոսը նրան ասաց. «Եթե այդպես է, ուրեմն դու թագավոր ես»։ Հիսուսը նրան պատասխանեց. «Դու ես ասում, որ թագավոր եմ, բայց ես դրա համար իսկ ծնվել ու աշխարհ եմ եկել, որպեսզի վկայեմ ճշմարտության մասին. Ամեն մարդ, որ ճշմարտությունից է, իմ ձայնը լսում է»։ Պիլատոսը նրան հարցրեց. «Ինչ է ճշմարտությունը»։ Երբ այս ասաց, անմիջապես դուրս ելավ հրեաների մոտ ու ասաց նրանց. «Ես նրա մեջ ոչ մի հանցանք չեմ գտնում»։ «Բայց դուք սովորություն ունեք, որ զատկին ձեզ համար մի բանտարկյալ արձակեմ»։ «Արդ ուզում եք, որ ձեզ համար արձակեմ հրեաների թագավորին»։ Բոլորն աղաղակեցին ու ասացին. «Ոչ դրան, այլ Բարաբային»։ Իսկ այդ Բարաբան մի ավազակ էր։